Սոցցանցերում գրեթե 5 միլիոնի հասնող լսարան ունեցող Media Hub-ն այսօր ազգային ժողովում թղթակից չի ունեցել։ Media Hub-ի խորհրդարան լուսաբանող լրագրողը նոյեմբերի 1-ին զրկվել է հավատարմագրից։ Բնականաբար իմ գործունեությունը դժում է դրանից, Media Hub-ի գործունեությունը դժում է դրանից, որտեվ ունի հավատարմագրված լրագրող, որը զրկված է այս պահին այդ իրավունքից։ Լրագրող Վահե Մակարյանի ու ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ նախորդ շաբաթ տեղի ունեցած սկանդալային միջադեպն է պատճառը, որ Մակարյանին զրկել են ազգային ժողովի բեյջից։ Ըստ Վահեի, հոկտեմբերի 31-ին ինքը մոտեցել է Սիմոնյանին, որ պայմանավորվի հարցազրույցի համար։ Հետո կատակներով սկսված խոսակցությունը դարձել է փոխադարձ վիրավորանքներով բանավեճ։ Ի պատասխան Ալեն Սիմոնյանի մեղադրանքի, թե մեռած սրա նրա վրա գրելով փող աշխատելով այսպեսի մի բան ասաց, ես հակադարձել եմ կես կատակ, որ ՀԺ-ի խմբագրից եմ սովորել այդ փեշակը, այդ հունարը, եթե այդպես եթե դու այդպեսի տվյալ ունես մեր հետ կապված։ Դրանից հետո ինքը շատ կտրուկ ագրեսիվացավ, հարցակվեց, էդ ինչ ես ասում վարչապետի հասցեին, դու ո՞նց ես քեզ թույլ տալիս վարչապետին վիրավորել կամ բան։ Ես էլ ասացի, պարոն Սիմոնյան, ինչու եք այդպես ագրեսիվ, ձեր վարչապետինով բան ասաց։ Ըստ Ալեն Սիմոնյանի, Վահե Մակարյանին հավատարմագրից զրկել են լկտի պահվածքի պատճառով։ Լկտի անդաստիրակ պահվածքը ազգային ժողովի շենքում չի հանդուրժվել և չի հանդուրժվելու, և նաև ապագայում, և ինչպես ինքը իր հարցազրույցի մեջ ասել է, թեման փակված է, թե ինչ ասել չի հարթվել։ Հարթվել է Դե ինչ կար այնտեղ հարթելու կամ չհարթելու։ Եվ այս ամենը ժողովրդավարության բաստիոն հրճակված Հայաստանում։ Այ Ալեն Սիմոնյանը ամեն անգամ փորձում է հենց իր հետ կապված մի բան իր դուրը չի գալիս, ինչ որ միջադեպ է լինում, օգտագործել իր իշխանական լծակներն ու լիազորությունները և զրկել լրագրողներին հավատարմագրումից, ինչը կարծում եմ անթույլատրելի է և սազական չէ ազգային ժողովի տղամարդ նախագահին։ 2012 թվականից ազգային ժողովում տարբեր իրադարձություններ լուսաբանած Վահեն ասում է, նախկինում երբեք չի տեսել այն, ինչը սովորական է դարձել Նոր Հայաստանում։ 2018-ից հետո 4-րդ լրագրողն է Վահեն, մուտքը ազգային ժողով արգելում է խորհրդարանի աշխատակազմը։ Այն բոլոր խնդիրները, որ մենք ունեցել ենք նախորդ իշխանությունների ժամանակ, երբ որ ամենաչնչի միջադեպի դեպքում անգամ մեծ աղմուկ էր բարձրանում, հիմա չնչին չէ, շատ խոշոր միջադեպեր են տեղի ունենում իշխանավորների դրդմամբ և մասնակցությամբ, և այդ ամեն ինչ այդպես լուրջ արձագանքի չի արժանանում։ Լրագրողական ուտ կազմակերպություններ ու Հայաստանի ժուրնալիստների միությունը դատապարտել են տեղի ունեցածը։ Ուտ կազմակերպությունները խորհրդարանի աշխատակազմից պահանջում են անհապաղ վերականգնել Վահեի հավատարմագրումը։ Նրանք նույնպես արձանագրում են, որ վերջին տարիներին ազգային ժողովում հաճախակի են դարձել վեճերը պատգամավորների և լրագրողների միջև։ Եթե նման դեպքեր լինեին, մենք կհիշեինք, այն ժամանակ կարելի ասել ավելի ժողովրդավար էր Հայաստանը, քան հիմա այս իրենց անվանած ժողովրդավարական բաստիոն կոչվածում, հա, որտեղ ինչ ուզում են, ինչպես ուզում են, օրենքը, սահմանադրությունը, որևէ բան, հա, լծակները, իշխանությունը, ու դեմ ոնց ուզում կիրառում են։ Սատիկ Սեյրանյանը մինչ հեղափոխական Հայաստանից մի դրվագ է հիշում, երբ պատգամավոր Մհեր Սեդրակյանը խորհրդանում վիրավորել էր լրագրողներից մեկին։ Ոչ ժողովրդավար Հայաստանում պատգամավորը ներողություն էր խնդրել։ Ժողովրդավար Հայաստանում նման բան չի տեսել ոչ ոք։ Ծանզները թողեցի գնգակարդը։ Այնպիսի ճնշում եղավ, հասարակական ճնշում, լրագրողական համայնքի կողմի ճնշում եղավ, և նա ներողություն խնդրեց իր քայլի համար։ Ժուրնալիստների միությունը Վահե Մակարյան, Ալեն Սիմոնյան միջադեպը դատապարտող նամակում նաև կոչ ունի ԿՊԱ-ականներին սանձել Ալեն Սիմոնյանին։ Փորձեն սանձել նրան։ Ուղղակի սանձել, այդ բառն ենք օգտագործել։ Ես հասկանում եմ դրա ամբողջա ուժը, սանձել Ալեն Սիմոնյանին։ Ուրիշ բառ ուղղակի հնարավոր չէ օգտագործել։ Լրագրող Վահե Մակարյանը հույս չունի, թե ԿՊԱ-ականները վարչության որևէ նիստիկ քննարկեն այս հարցը, բայց կարծում է, ժամանակավոր է զրկվել բեյջից։ Հույս չունեմ, որ կքննարկեն ԿՊԱ-ականները ոչ իշխանական լրագրողների հետ կապված միջադեպը, այն էլ քննարկեն ի վնաս իրենց գործընկերոջ, նույնիսկ եթե օրինակ Ալեն Սիմոնյանի շատերը չեն սիրում, այդ պարագայում էլ էլի դժվար իրենք լրագրողի շարից հանդես գան։ Սկանդալային միջադեպը նաև մարդու իրավունքների պաշտպանին է անհանգստացրել։ Անահիտ Մանասյանը դեպքից գրեթե 1 շաբաթ անց հանձնարարել է ուսումնասիրել Մակարյան Սիմոնյան միջադեպը։ Ալբերտ Սերոպյան, Միլենա Պողոսյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։